Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ 305 կողմ 1 դեմ 30 ձեռնպահ ձայնով Ֆրանսիայի Սենատը ընդունեց Լեռնային Ղարաբաղի ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծը։ Սա Հայաստանի Հանրապետության համար կարևոր նշանակություն ունի, բայց փաստաթուղթը չունի իրավական պարտադիր ուժ։ Մանրամասները Անուշ Միրզոյանի տեսանյութում։ Ֆրանսիան չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, այլ երկրի Սենատն է ընդունել Լեռնային Ղարաբաղի ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծ, որով ընդամենը կոչ է արվում երկրի կառավարությանը ճանաչել Արցախի անկախությունը։ Ընդամենը կոչ է ուղղված Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի անկախությունը։ Այլ բան Սենատը Ֆրանսիայի չի որոշել, որին միանգամից շատ արագ արձագանքել է Ֆրանսիայի արտգործնախարարությունը, նշելով, որ այդ ճանաչումը հիմա կվնասի թե հայկական կողմին, թե Արցախին և թե հենց Ֆրանսիայի։ Միանգամից քաղաքական դիրքորոշումը Ֆրանսիան հարցում հստակեցրել։ Հիմա այլ բան է, որ սպոտալ զախողումների մեջ իշխանները փորձում են օգտագործել խաբելու բոլոր շանսերը և ևս մեկ անգամ խաբել ցույց տալու համար, թե ինչ-որ դրական բան կա ստեղծված իրավիճակում։ Ըստ իրավապաշտպան Արթուր Սակունցի, քանի որ նոյեմբերի 10-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությունը դուրս է եղել ԵԱՀԿ Միսկի խմբի շրջանակից ու սկզբունքներից, այս կերպ Ֆրանսիան իր վերաբերմունքն է հայտնել. Հանդինս իր սենատի արտահայտեց իր անհամաձայնությունը ԵՌԱԿՕՄ կնքված հայտարարության հետ։ Սա ես համարում եմ զուտ այդ անհամաձայնության փաստի արձանագրություն, որտեղ զուտ Ֆրանսիայի ներքին ընդհացակարգը այդ բանաձև ունի խորհրդատվական բնույթ, բայց ինքը շատ անհրաժեշտ է ամրագրելու համար, որ տեղի ունեցածը անարդարություն է, ուս հետին թվով, բայց այնուամենայնիվ դա վերաբերմունք է քաղաքական դիրքորոշում։ Նշենք, որ Սենատի որոշումը ըստ էության չունի պարտադիր իրավական ուժ։ Դեկտեմբերի 3-ին Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատը ազգային ժողովը ևս պետք է քննարկի։ Քիզ քվիարկի սա նախագահի կողմից էլ պետք է հաստատի, որպեսզի սա դառնա օրենք և իրավաբանական այդ ամբողջ ընդհացակարգը համարեն ավարտված։ Սա քաղաքական փաստաթուղթ է, որը արտացոլում է Ֆրանսիայի ողջ քաղաքական դաշտի միակ արդյունքն այս հարցի շուրջ։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Մամլյանթան Ռուբեն Մեհրաբյանի խոսքով սա աննախադեպ գործընթաց է Հայաստանի համար։ Սա վերջաբույն հիմք կարող է հանդիսանալ, թե ինչպես պետք է վերջնականորեն լուծվի Արցախյան հարցը, նաև կարևորում է Միսկի խմբի եռանախագահության վերաչափը, որտեղ պետք է այդ հարցը լուծում ստանա։ Հրանտ Մալիք Շահնազարանի կարծիքով էլ այս փուլում էականը Արցախի ու Հայաստանի անվտանգության խնդիրն է։ Երեկվանից պարզ է դարձել, որ Միտոպաշինյան իշխանությունը պատրաստվում է դշնամուն հանձնել նաև Բերձոր քաղաքը, որտեղ անցնում է ճանապարհը, այսպես կոչված Լաչինի միջանցքը, երբ ըստ էության նախապես պայմանավորված 5 կիլոմետր լայնությամբ միջանցքի փոխարեն մենք ունենում ենք 8 մետր լայնությամբ ճանապարհ։ Ըստ Արթուր Սակունցի, իշխանությունը այժմ չպետք է լռի մի շարք հարցերի մասին։ Իշխանությունը, որը պատերազմի ընթացքում բազմից է հայտարարել պատերազմական հանցագործությունների մասին, ահաբեկիչների, բասկան ահաբեկիչների ներգրավման մասին, Թուրքիայի կողմից ուրեմն միջազգային իրավունքի խախտման մասին եւ այլն, արգելված սպառազինությունների օգտագործման մասին, հիմա դրա մասին չպետք է լռի։ Հիմա դրանց իմաստը պետք է ինքը նպաստի հենց լեգիտիմացնելու, վերականգնելու ԵՀԿ Միսկի խմբի մանդատը, միջազգային իրավունքը այս կոնֆլիկտի լուծման շրջանակում, որտեղ այլ կերպ չի կարող այս կոնֆլիկտը համարվել լուծված։ Այս փուլում առաջնահերթ կարևոր է Հայաստանի ու Արցախի անվտանգության խնդիրը, ասել է թե նաև տեղահանվածների վերադարձ, ռազմագերիների փոխանակում, անհետ կորածների խնդրի լուծում, մշակութային ու կրոնական ժառանգության պահպանում։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը կտրականապես հերքում է տարածված լուրերն այն մասին, թե ադրբեջանցիները մուտք են գործել Սոտքի ոսկու հանքավայր։ Նա այս մասին ասել է Արմենպրեսի հետ զրույցում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը նույնպես հերքել է շրջանառվող լուրերը։ Մինչդեռ Սոտքի գյուղապետ Հակոբ Ավետյանը հաստատել է, ադրբեջանցիները մուտք են գործել Սոտքի հանքի տարածք դիրքավորվել ու պահանջել տարածքն ազատել։ Հիմա բանակցություններ են գնում, ասել է գյուղապետը։ Նա նշել է, որ առանց ռուս խաղաղապահների իրավիճակը չի կարող լավ ավարտվել։ Ավետյանի խոսքով հանքի աշխատակիցները լքել են տարածքը, սակայն որևէ մեկին որևէ վտանգ չի սպառնում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ազգային ժողովի պատգամավորները ահազանգել էին այն մասին, որ տասնյակ ադրբեջանցիներ մուտք են գործել Սոտքի ոսկու հանքավայր և պահանջել, որ հայերը այնտեղից հեռանան։ Հայաստանյան մսիրադարձություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։
Հիմնադրամն ուղիղ իրավունք չունի գումարը ծախսել այն նպատակով, ինչ նպատակի համար ծախսվել է։ Լրագրողների հետ զրույցում ասաց իմքայլական պատգամավոր Բաբկեն Թունյանը, անդրադառնալով Հայաստան համահայկական հիմնադրամում հավաքված միջոցներից պետական բյուջե գումար փոխանցելու հանգամանքին։ Դա նորմալ գործընթաց է, ֆորմալ առումով այդպես էլ պետք է լիներ, նկատել է պատգամավորը։ Այդ գումարը որպես պարգևավճար ծառայեցնելու մասին խոսակցությունները պատգամավորը շահարկում համարեց։ Հարցրել եք փոխանցողներին, համաձայն են, որ Հայաստան համահայկական հիմնադրամի գումարները գնան բյուջե, որովհետև բյուջեն այլևս վստահություն չվայելող իշխանության ֆինանսական միջոցների դրամարկղն է, և հաջորդ անգամ մարդիկ կարող են համաձայն չլինել տալ գումար, այսինքն քաղաքական սխալ է տեղի ունեցել, եթե մի անգամ հասցեն փոխում ես, հաջորդ անգամ ժողովուրդը կարող է էլ չտալ, իսկ դրանից մենք չենք շահելու, այսօր լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ասաց ԲՀԿ պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Նորանշանակ արտգործնախարարն այսօր խայտառակ հայտարարություն արեց, և ես ոչ մի հույս չեմ կապում հայկական դիվանագիտության հետ, որի ղեկավարն արտգործնախարարն է։ Խորհրդարանում լրագրողների հետ զրույցում նշեց ԱԺ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Նա հայտարարել է, որ մենք պարտվել ենք ռազմիդաշտում, ոչ դիվանագիտության։ Եթե այդ մարդը չգիտի, որ պատերազմը սկսվում է այն ժամանակ, երբ դիվանագիտությունը պարտվում է, ես ոչ մի ակնկալիք, ոչ մի սպասում չունեմ կոնկրետ իրենից, նշել է պատգամավորը։ Մինչ զինվորների արյան գնով ազատազրկված տարածքներն ափալ-թափալ Ադրբեջանին հանձնելը Հայաստանի իշխանության խնդիրը պետք է լիներ, ռազմագերիների վերադարձի ու անհետ կորածներին գտնելու հարցը։ Ասուլիսում ասաց մեկ Հայաստան կուսակցության առաջնորդ Արթուր Ղազինյանը, նկատելով, որ այդ առումով բացարձակ անգործություն է տեսնում։ Բայց այստեղ նաև օբյեկտիվ գործոն կա, Հայաստանի Հանրապետության իշխանությունն այլևս չի ընդունվում ու չի ճանաչվում Ռուսաստանի ու Ադրբեջանի կողմից, այլևս նրա հետ չեն քննարկում կարևորագույն հարցեր, նշեց նա։ Ղազինյանը նշեց նաև, որ վերադարձվող տարածքների ցանկում չընդգրկված որոշ տարածքներ ծնկերի բնակիչներին այսօր ուղղակիորեն հարկադրում են լքել տները։ Իմքայլը խմբակցության պատգամավոր համազասպ Դանիելյանի ելույթի ժամանակ լարված իրավիճակ ստեղծվեց ազգային ժողովի դահլիճում։ Պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների նյարդերը տեղի տվեցին, սկսեցին տեղից բղավել։ Թեժ վեճ ծագեց Իմքայլի և Պարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորների միջև։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը անվտանգության աշխատակիցներին հրավիրեց նիստերի դահլիճ։ Ցինցարարողների հարազատները բողոքի ակցիա են կազմակերպել Պաշտպանության նախարարության դիմաց, վերջիններս դժգոհում են ցինցարարողների նկատմամբ պետության վատ վերաբերմունքից։ Ստացել ենք տարբեր ահազանգեր և մշտական կապի մեջ ենք մեր ցինցարարողների հետ։ Հիմնականում ստանում ենք նույն հաղորդագրությունները այս պահին պատերազմին մասնակցած ցինցարարողների հանգստի կազմակերպման, առողջության և ապահով կեցության հետ կապված կազմակերպչական լիքը բացերի մասին։ Պաշտպանության նախարարության դիմաց լրագրողներին ասաց ցինցարարողի հարազատ Մանուկ Խաչատրյանը։ Նրա խոսքով գրավոր առանձնացրել են մի քանի կետեր, որոնք կներկայացնեն նախարարության։ Նոյեմբերի 26-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 130,870 դեպք, որից 103,055-ը առողջացած, 2,068-ը մահվան ելքով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 1,785 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 2,142-ով, մահվան դեպքերինը 28-ով։ Կորոնավիրուսային հիվանդություն ունեցող, սակայն այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի թիվը հասել է 519-ին։ Միջազգային լրահոսից. Ռուսաստանը չի պատկերացնում, թե ինչպես կարելի է համաձայնության գալ Դոնալդ Թրամփի վարչակազմի հետ սպառազինության վերահսկողության խնդրի շուրջ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Ռուսաստանի և Բելարուսի արտգործնախարարների կոլեգիալ նիստի արդյունքներով հրավիրված մամուլի ասուլիսի ընթացքում։ Այժմ չեմ տեսնում, թե ինչպես կարելի է Դոնալդ Թրամփի վարչակազմի հետ պայմանավորվել ինչ-որ բանի շուրջ կապված սպառազինության վերահսկողության հետ, ասել է Լավրովը, հավելելով, որ հաջորդ վարչակազմի հետ նույնպես ամեն ինչ հստակ չէ։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը փորձում են ակտիվորեն ազդել Ռուսաստանի և Բելարուսի ներքին գործընթացների վրա։ Արևմտյան առաջնորդները դա չեն էլ թաքցնում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ղեկավար Սերգեյ Լավրովը։ Մենք խոսել ենք հարաբերությունների մասին, որոնք ստեղծվել են մեր երկրների և Արևմուտքի, Եվրատլանտյան միության, ՆԱՏՕ-ի, Եվրամիության, Միացյալ Նահանգների միջև։ Մենք տեսնում ենք անկեղծ ասած թշնամական վերաբերմունք և Ռուսաստանի և Բելարուսի Հանրապետության նկատմամբ։ Տեսնում ենք մեր երկրների ներքին գործընթացների վրա ակտիվորեն ազդել լու փորձեր։ Այո, արևմտյան առաջնորդները դա առանձնապես չեն էլ թաքցնում, ասել է Լավրովը։
Ֆրանսիան գխավորում է Թուրքիայի նկատմամբ Եվրամիության պատժամիջոցների կիրառման ուղղված ջանքերը, սակայն մինչ այժմ Եվրամիության կառավարություններին աջակցություն ստանալ չի հաջողվել Հունաստանից և Կիպրոսից բացի, հաղորդում է Reuters-ը։ Փարիզը հայտարարում է, որ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանն անտեսեց հոկտեմբերի 1-ին Եվրամիության առաջնորդների հնչեցրած նախազգուշացումները միջերկրական ծովում գազի որոնման հետ կապված սրումից հրաժարվելու մասին։ Ակնկալվում է, որ Եվրախորհրդարանը կոչկանի պատժամիջոցներ կիրառել, դատապարտելով Էրդողանի այցը Կիպրոսի գրավյալ հատված։ Իսրայելը սաուդցիներին թույլ է տվել ղեկավարել Արևելյան Երուսաղեմում բարեգործական կազմակերպությունները Թուրքիայի ազդեցությունը սահմանափակելու համար։ Երկուշաբթի Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն և Սաուդյան Արաբիայի թագաժառան արքայազն Մուհամմադ բին Սալմանը հանդիպել են։ Առաջնորդները քննարկել են Երուսաղեմում մի քանի թուրքական բարեգործական կազմակերպությունների առնչությամբ Սաուդյան Արաբիայի մտահոգությունը։ Հարավային Կորեայի և Չինաստանի արտգործնախարարներ Կան Կյոն Վան և Վան Ին Սեուլում բանակցություններ են վարել երկիր Չինաստանի նախագահ Սի Ցզինպինի այցի շուրջ խոսակցությունների ֆոնին։ Վան Ին նշել է, որ նրա այցը կոչված է ընդգծելու երկկողմ հարաբերությունների կարևորությունը, քանի որ երկու երկրները որպես ռազմավարական գործընկերներ համագործակցում են տարածաշրջանային խաղաղության և կայունության պաշտպանության ու գլոբալ կառավարմանը նպաստելու գործում։ Արձական լուրեր։ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի նոյեմբերի 25-ին կայացած հանդիպումներից հետո պլեյ-օֆի ուղեգրեր նվաճեցին նաև Բավարիան և Մանչեսթեր Սիթին։ Մյուս հաղթողները հայտնի կդառնան խմբային փուլի վերջին երկու խաղերից հետո։ Եվրալիգայի պլեյ-օֆի ուղեգիր կնվաճին նաև Հենրիկ Մխիթարյանի Ռոման, եթե նոյեմբերի 26-ի կեսգիշերին Ռումինիայում Կլուժի դեմ խաղում հասնի հաղթանակի։ Հռոմում կայացած այս թիմերի առաջին հանդիպումը ավարտվել էր դաշտի տերերի հաղթանակով 5-0 հաշվով։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի ազգերի լիգայի C դիվիզիոնի երկրորդ ենթախմբի հաղթանակի շնորհիվ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան UEFA-ից կստանա մոտ 2.25 միլիոն եվրո։ Մյունխենյան թիմի դարպասապահ Մանուել Նոյերը Չեմպիոնների լիգայում անընդմեջ հաղթանակների ռեկորդ սահմանեց։ Հիմա Նոյերի ակտիվում Չեմպիոնների լիգայի անընդմեջ 15 հաղթանակ կա։ Արգենտինայի կառավարությունը կանխատեսել է, որ երկրի ֆուտբոլի հավաքականի նախկին խաղացող և մարզիչ Դիեգո Մարադոնայի հրաժեշտի արարողությունը ներկա կլինի մոտ 1 միլիոն մարդ։ Չի բացառվում, որ հրաժեշտի արարողությունը տևի մի քանի օր։ Եվ արդյոք առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Նոյեմբերի 27-ից 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ։ Հաջողություն։